Բարև բոլորին ու բարի գալուստ Armplay YouTube-յան ալիք։ Ոնց հասկանում եք, մենք էս ալիքում սկսում ենք խաղալ Radmir RP, նույն ինքը Hustle Online։ Խաղում ենք 15-րդ սերվերում, իմ պրոմոկոդը հենց հիմա ձեր աչքի առաջ ես կգրեմ չաթում, թե գցիկ P կոդ ու բացված պատուհանում ARM, ու որովհետև ես չեմ գրել, սպասել եմ վիդեոով գրենք, որը ինձ տալու է 7 ժամ խաղալուց հետո Nissan GT-R 3 օրում ու տալու է 70 000 փող։ Դուք էլ կարաք միանաք մեր հետ խաղանք էս խաղը։ Միշտ ուղիղ եթերների ժամանակ խաղալու եմ, ոնց հասկանում եք, ու հիմա ես կասեք ինչի համար եմ էս ալիքում ու սենց վիդեո եմ նկարում։ Ես էս ալիքում սկսում եմ մի հատ ֆորմատ, որտեղ որ մենք խաղում ենք բոմժից հարուստ Ռադմիրում։ Որ առաջ խաղում էի, որ ձեզանից շատերը չգիտեին ոնց անցնեն էս խաղը, ոնց սկսեն խաղալ, ոնց պրոմոկոդ ստանան, ու ես հենց հիմա ձեզ ցույց եմ տալիս, թե ոնց անեք։ Ձուկը կերանք ու բոմժից հարուստի անցնեին կայանում, որ շաբաթը 3 անգամ ես էս YouTube-յան ալիքում խաղալու եմ էս վիդեոները, անենք բոլոր առաջադրանքները, այն առաջին աշխատանքային գումը պետք է գնանք շախտա, ինչ որ չափի գումար աշխատենք։ Հիմա պետք է մի հատ գնանք շախտա ու փող աշխատենք։ Թե գցիկ GPS ենք գրում, հետո ստե մի հատ ընտրում ենք работа, по работе ու ընտրում ենք ստե ներքև շախտա։ Всё, 2 մետր հեռու է, գնում ենք սկուտեղ ենք արենդա անում։ Մի ստրիմներում ես խաղալու եմ էս խաղը, ձեզ էլ բոլորիդ հրավիրում եմ, էս անվճար, չէ, 100 ռուբլի ա, ոնց հասկանում եք, ու շախտա ենք ընտրում միանգամից, ես շախտա մեծ ընտրել եմ, բայց վերջ, գնում ենք, ես համակարգչով եմ խաղում, բայց դուք խաղալու եք հեռախոսով, նույն բանն է, ժոր, տարբերություն չկա, Hustle Online։ Քաշեք նկարագրության բաժնում գտնվող լինկով, իմ ալիքում էլ վիդեո ա դուս եկե, թե ոնց քաշեք էս խաղը ու միանաք մեր հետ ստրիմներում խաղաք, ես հենց հիմա գնամ շախտա հասնեմ, տե միանամ ձեզ։ Ես արդեն համարյա թե հասել եմ շախտա, շախտան դե GPS-ով տեսակ ոնց եք նշում, в общем, բան չմնաց ինձ շախտա հասնելուն, գնանք առաջի գումարները աշխատենք, որպեսզի առաջին առաջադրանքը կատա, ավելի ճիշտ երկրորդ առաջադրանքը, առաջինն ձուկ ուտելն էր, գնանք էսի անենք ու միասին սենց կմտնենք խանք, բոլորդ քաշեք ձեր հեռախոսներում, անպայման կսպասեմ ձեզ այս սերվերում, նայեք, հասանք շախտա, իջնում ենք մոպեդից ու այ սենց արագի մեջ գալի մտնում ենք շախտա։ Մտնելուց հետո գալիս ենք ստե թափով փոխվում ենք ու գալիս ենք լիֆտի մեջ ենք նստում, լիֆտը արդեն եկել է, ես կնստեմ, որովհետև պետք է նենց անենք, իջնենք, հեսա ուրիշ մարդ եկա, եկել է աշխատի, հեսա կարանք շփվենք դաժե իր հետ ընթացքում, ուզում էր ինձ խփեր, բայց դե չի կարա խփի։ Йո, լիֆտը համարյա թե ներքև է հասնում, սպասենք, սպասենք, давай, давай, հասի դե, իջի ներքև դե, շատ կա հələ հասնենք, հիմա կարծնեք, ես կասեմ, որ չէ, բան չմնաց։ Ես արդեն շախտայում եմ, ոնց տեսնում եք, հիմա ինչ պիտի անենք, դուք ինձ կհարցնեք, ես էլ ճիշտն ասած հələ որ չգիտեմ, եկեք գանք միասին պարզենք, ինչ ա ստե գտնվում ու հա, ստե լապատկա բանն է, ինչ ա մեզ պետք շախտա փորելու համար, լապատկա, գալիս ենք, վերցնում ենք լապատկեն ու օրինակ էսի սկսում ենք քանդել, հիմա նայեք, ինքն իրանով էսի ավտոմատ անում է, բան չենք սխմում հիմա, հիմա գնում ենք, վերցնում ենք, օրինակ ստուց ուրիշ բան, ինչ ա էսի, հա, քլունգ, ժողովուրդ, քլունգ ենք վերցնում ու ես Y-ը պետք է սխմեմ մի քանի հատ, որ էսի քանդի տա, բայց դուք տենց կարաք չանեք, ձեր մոտ ինչ-որ ուրիշ կոճակ ա լինելու, ես հեռախոսով չգիտեմ ճիշտն ասած էդի ոնց է, հիմա լստում ենք էս բանի վրա ու տանենք լապատկով հեսա սաղ լստենք, տանենք, բերենք ստե հանձնենք ու ամենաթանկարժեք բաները ոսկին ու պղինձն ա, ժողովուրդ, հեսա նայեք, 2500 ռուբլի պիտի աշխատենք, հասկանում եք, մի րոպե, ալթով պիտի վեկալենք էսի միշտ, ահա, շատ լավ է, վեկալեցինք, մի րոպե, ձեռք չտա սրան, էսի իմն ա, էսի իմն արա, մի արա, ա, դե սով այս հարամչին եկե արդեն վերցել է, դե գնա տես ինչ ես անում, որտեղ ոչ հասկանում է ինչ անում, նորեկ ա ժողովուրդ ինքն էլ, այսի օրինակ թանկարժեք մետաղի տեսք ունի, ստե ոսկեգույն որ սենց տենում եք, ոսկի ա, ուրեմն էդի շատ թանկ ա, էդի քանդեք, էդի ձեզ լավ փող կտա։ Հենց է շախտայում եք, արագ լավ աշխատեք, նենց որ ես էլ աշխատեմ, պրծնեմ, միանամ ձեզ։ Խաղը մտնելուց ժողովուրդ ամենակարևորը պրոմոկոդն ա, հանկարծ չմոռանաք ու կգրեք պրոմոկոդը, ձեզ բոնուսներ ա տալու, ինձ էլ դրանից օգուտ ա, նենց որ անպայման բոլորով կանեք այդ ամեն ինչը, որ խաղը միասին հետաքրքրացնենք, ստե ընթացքում սիմյա կբացենք, մի սերվերում, որ 8-րդ սերվերում ենք խաղում, ունեի սիմյա, բայց հիմա տեղափոխվել ենք 15-րդ սերվեր ու սաղ զրոյից ենք սկսում։ Առաջ մեզ փող էին տվել սկզբում, որ ես ինչ-որ սիմյա բացեի, չգիտեմ, տես բաներ անեի, բայց ես ասել եմ, որ ոչ մի բան ինձ տենց չտան, որովհետև ես սա ուզում եմ միասին զրոյից անենք, թե վիդեոներով, թե ստրիմների ժամանակ։ Դուք է նայեք, տեսնեք ոնց կարելի է զարգանալ այս խաղում, որ ամեն ինչ ճիշտ լինի, թե չէ շատերդ մտնում եք, չգիտեք ինչ անեք այս խաղում, ես բոլորիդ հեսա շատ պարզ հերթով ցույց եմ տալիս։ Ահա, էս էլ տանենք, հանձնենք, տենանք սրանից ինչքան փող կլինի, դավայ, էլ նայենք ու էլի 600 եղավ, 1600 աշխատել ենք, շատ արագ ժողովուրդ, շատ արագ ա ստե ամեն ինչ տեղի ունենում, այ էսի մի րոպե, ադամանդ ա, Մի րոպե, չհասկացա, էսի աչքիս ադամանդ է, եկեք էսի միասին լը քանդենք, որտեվ ես էսի առաջ անգամ եմ սենց գույնի տեսնում քար, ու ինձ թվում է, էս կարող է շատ թանկարժեք լինի, մի հատ էսի միասին ստուգենք, որ դուք էլ հենց սենց բան տենաք, իմանաք, որ էդի շատ թանկարժեք է։ Գրանցվելու համար էլ բան պետք չի, տենց ես իմիջ ձևի շատ հեշտ է ամեն ինչ, ես վիդեոն նորից եմ կրկնում գցել եմ, Armplay ալիք երևի կգցեմ, որ դուք տեսնեք բոլորով, թե ոնց կարելի է քաշել, գրանցվել, պրոմոկոդը գրել, в общем, ամեն ինչ ճիշտ անել։ Ընդամենը մեյլ է պետք գրել, հետո պարոլ ու թորտոս, էսի լավ էլ թանկարժեք էր, իսկականից որ էսի սերեբրնեյ ռուդա, ես էլ էսա քանդեք, բան չմնաց, նայեք, էսա սաղ վեկալում են 40 կիլո դրանից էր, պատկերացնում եք, սես էլ է թանկարժեք։ Всё, ես առաջադրանքը կատարեցի շատ հեշտ, հիմա ինչ ասում, ասում ես դու էլի վեկալ գնա էլի աշխատի, բայց չէ, ես չեմ ուզում էլ աշխատեմ, ես մի հատ ստե ռուսերեն կլավիատուրա փոխում ենք անգլերեն ու quest ենք գրում, ժողովուրդ, quest, էսի հիշեք էս կամանդան, չէ, quest չկա, մի րոպե, quest, չէ, quest կամանդա չկա, այսինքն մի րոպե, բացում ենք M տառով էսի, դուք ստե պետք է սխմեք կարտայի վրա, ստե նագրադա բերում, նայեք, Nissan GT-R, շատ արագ ավտո է երեքով, բայց պրավա է պետք ինձ, ես այսօր ստրիմի ժամանակ պրավեն կհանեմ, որ կարողանամ էսի ստանամ, քշեմ, всё, մի հատ եկեք հասկանանք զադենենից է, հեռախոս պետք է առնենք, բայց հեռախոսը չգիտեմ, թանկ է, էժան է, ինչ է, նենց որ նավս եկեք մտնենք, եթե թանկարժեք ռուդաներից էլի բան լինի, մի հատ է քանդենք, նոր դուս գանք։ Սենց զադանյաներից մեզ օպիտ էլ է տալիս, ժողովուրդ, այդ օպիտն է պետքա լեվելը զարգացնելու համար։ Նայեք, ստեղ գրում է, որ ես առաջի լեվել եմ ու մի օպիտից կդառնամ երրորդ լեվել ու այս լեվելը բարձրացնել է նրա համար էլ է պետք, որ լիքը նոր աշխատանքներ բացվի մեր համար ու կարողանանք լիքը լավ-լավ գործեր անենք ու լավ փողեր աշխատենք, նենց որ ահա որ հետաքրքիր սերվեր է ինքը Ռադմիրը ու լավն էլ այն է, ժողովուրդ, որ դուք հեռախոսով կարաք խաղաք իմ հետ, բայց ես համակարգչով եմ խաղում, դուք պատկերացնում եք, էս ինչ դժվար են իրանք ստեղծել զուտ էս խաղը, որ էդ համատեղելի լինի իրար հետ։ Ճիշտ է, ես էս իրավունք չունեմ ասելու, բայց լիքը սերվերներ կան ուրիշ, որ հեռախոսային են, բայց համակարգչով չես կարա խաղաս այդ նույն խաղը, ոնց խաղում են հեռախոսով կամ հակառակը։ Էս միակ խաղն է, որ հնարավոր է այդ ամեն ինչը անել, նենց որ բոլորիդ սիրով կսպասեմ Ռադմիրում, եկեք էս էլ փորենք ու գնանք ստուց։ Հետո կարանք դուս գանք արդեն էս շախտայից, օրը չէ, դուս չեն գալի, որտեվ ես դե ոսկի եմ գտել ու այդ ոսկին ես պիտի քանդեմ, ձև չկա։ Այսենց էս ոսկին հենց տենակ, անպայման ժողովուրդ կքանդենք, որտեվ սրանից շատ-շատ փող ա տալի։ Հեսա նայեք սրանից իշք, նայեք, էլի ոսկի սկաստե, արա դզեց, էս ինչ հարուստ օր ա այսօր, всё, հաստե չեմ կարա, էսի հանձնեմ, պիտի էն կողմը տանեմ պարտադիր, լավ տանենք, մետքով նշում ա, կարաք դուք իմանաք որտեղ տանեք, հեսա ես դե կբերեմ օրինակ։ Նայեք ինչքան փող կտան մեզ ու 1400, պատկերացնում եք, մի անգամից 1400, ընդ մի հատ է ոսկի կա, քանդեմ էս էլ, տենակ էլի ինչքան ենք աշխատում, նոր դուս կգանք էս շախտայից, եթե իհարկե էլի ոսկի չհանդիպի մեզ։ 1945, ես մեկից ավելի շատ տվեց ու այդ շատ-շատ լավ ա, վերջ, դուս են գալիս, սրանք հետ քանդեմ, էլի շատ փող կլինի, բայց չէ, ես ոսկի էի ուզում, բայց ոսկի ոնց տեսնում ենք էլ չկա, կանենք գանք մի հատ էլ նայենք էս կողմերը, եթե էլի աչքովս ոսկի, արա էս էլ ենք քանդում, նոր գնանք։ Հիմա ժամը ժոր շատ ուշ ա Հայաստանում ու Ռուսաստանում էլ ա շատ ուշ հիմա ժամը, նայեք, էս խաղը խաղում են Ռուսաստանում հիմնականում, դա ռուսական խաղ ա բնականաբար, բայց դե հեսա մենք էլ ենք մտնում խաղանք հայերով, մեր բաժանորդներով։ Ստե ժողովուրդ, նայեք, հիմա մարդ չկա տենց շատ խաղացող, մոտ օր 190 հոգի հենց հիմա սերվերում կա, եթե էսի ուրեմն ուշ ժամին այսքան մարդ է, ես պատկերացնում եմ այն սովորական ցերեկային ժամերին ինչքան մարդ ա խաղալու։ Բայց շախտայում հենց հիմա ես մենակ եմ, հետս մի հոգի կար, բայց թողեց գնաց, չհասկացա ինչի, երևի չկարողացավ աշխատել, կամ հոգնեց գնաց ուղղակի, բայց մենք լիքը ոսկիներ են թողել ու մենք այդ ոսկիները չենք կարա պրոստը տակ թողենք ու չհավաքենք։ Նենց որ այսենց հենց հիմա սաղ ոսկիները կհավաքենք, նոր կգնանք ստուց, էս էլ վերջի ոսկին է, էսա լիֆտի մոտ էլ կանգնած եմ, մինչև լիֆտը նորից կգա, կհելնենք վերև, կգնանք արդեն հեռախոսը առնելու, որ մյուս զադանյան էլ լինի ու նորից փող ու օպիտ տա մեզ, վերջ։ 890, բայց քիչ տվեց էս մեկից, չնայած էլի շատ ա, всё, լավ, էս կողմը մի հատ արժել է նայել մի անգամ էլ, չնայած չէ, եթե ընդ էլի ոսկի եղավ, էլ չեմ ուզում հավաքեմ, բարձրանանք ուղղակի վերև։ Всё, գալիս ենք էս կողմ, մի հատ ջոգենք, ինչքան փող աշխատեցինք մենք էս կարճ ժամանակվա ընթացքում, 8500, 13,000 փող ունեմ, լավ, եկեք այսօրվա վիդեոն, ժողովուրդ, այսքանով ես վերջացնեմ, էլ չգնամ հեռախոսը առնելու, էդ կթողենք երկրորդ մասում, պրավենը կամ ստրիմում այսօրվա, նենց որ ստրիմում կանեմ այդ ամենը, նենց որ կհանդիպենք, բոլորիդ հաջողություն։